Իհեչուկս Հայաստանում տիրող իրավիճակի, նույնիսկ սոցիալական ցանցերի մակերեսային դիտարկումները ցույց են տալիս, որ քաղաքացիները պրոհամաճարակային վարքագիծ են դրսևորում։ Պարետատանիստից հետո հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը հավելելով. Հանգստյան օրերին կրկինականատես եղանք, թե ինչպես են մարդիկ մասնակցում խնջույքների զանգվածային միջոցառումների առանց հակահամաճարակային կանոնները պահպանելու։ Մեր թվերը ցույց են տալիս, որ բոլորս առանց բացառության բոլորս որտեղ ինչքան եւ ինչպես կարողացել ենք քամահարական վերաբերմունք ենք ցուցաբերում հակահամաճարակային կանոնների վերաբերյալ։ Եվ ես կարծում եմ, որ քանի որ այս երևույթը արդեն այսպիսի մասշտաբներ է ստացել Հայաստանում, ես կարծում եմ, որ մենք բոլորս, յուրաքանչյուրս, ինձնից սկսած եւ որևէ այլ քաղաքացուց վերջացած, կարիք ունենք մեր հակահամաճարակային վարքագիծը ռեստարտի ենթարկելու։ Հակառակ դեպքում մենք չենք կարողանալու այս իրավիճակը հաղթահարել։ Հակահամաճարակային կանոնների պահպանման հարցում պատասխանատվություն պետք է ստանձնեն նախ պետական մարմիններն ու նրանց ղեկավարները, շեշտեց Փաշինյանն ու շարունակեց. ոստիկանության ներկայացուցիչներն էլ կանոնների խախտման որևէ դեպքի անտարբերությամբ պետք է չվերաբերեն։ Այսօրվա մեր հիվանդության մասշտաբը թույլ է տալիս ասել, որ մենք բոլորս ինչ որ բան այնպես չեն կարել։ Եվ մենք ռեստարտի կարգապահության ներդրման անհրաժեշտություն եւ կարիք ունենք։ Ըստ վարչապետի պրոֆեսիոնալ վերլուծությունը ցույց է տալիս, որ համաճարակի հաղթահարման լավագույն սցենարը սոցիալական համերաշխությունն է։ Անգամ համատարած լոկդաունը արդյունավետ չի լինի, եթե կանոնները պատշաճ չպահպանվեն։ Որևէ նման գործողության գնալուց առաջ մենք պետք է համոզված լինենք, որ գոնե 100% էֆեկտիվ կամ 100-ի մոտ տոկոս էֆեկտիվությամբ այդ կանոնը պահպանում ենք։ Ես էլ եմ ասում, եթե լոկդաունը մենք կենտրոնական փողոցներում պահենք, իսկ մարդիկ շենքերում շարունակեն իրանց հետ, իրար հետ նույն ձևով հաղորդակցվել, ի վերջո մենք ամեն հարկում չենք կարող ոստիկան կանգնացնել։ Այդ լոկդաունը կլինի անարդյունավետ։ Վարչապետի կոչին միացավ նաև Մարսելի Նորդ բժշկական կենտրոնի վերակենդանացման բաժանմունքի ղեկավար Լորան Փափազյանը, որն այժմ Հայաստանում է եւ ղեկավարում է Մարսելից ժամանած բժիշկների խումբը։ Կոչ եմ անում բոլորիդ պահպանել հակահամաճարակային կանոնները, խոսքը վերաբերում է դիմակի գրելուն, ձեռքերը պարբերաբար ախտահանելուն եւ ֆիզիկական, սոցիալական այդպես կոչված ֆիզիկական հեռավորություն պահպանելուն։ Թե կլինիկական ինչ ընթացք է ունենում կորոնավիրուսը եւ բացի թոքերից մնացած օրգանների վրա ինչ հետևանք է թողնում, պատմեց ԶԻԱՀ-ի կանխարգելման հանրապետական կենտրոնի փոխտնօրեն վարակաբան Նարինե Սարգսյանցը։ Ցավոք, այս վարակը ունի եւս մեկ կարեւոր առանձնահատկություն, որ նաեւ խանգարվում է զանազան օրգանների նաեւ արյան մատակարարումը, այսինքն զարգանում են տրոմբեր բավականին մեծ տոկոս դեպքերում, ինչը բերում է մի շարք օրգանների, ոչ միայն թոքերի, այլ նաեւ դա կարող են լինել երիկամները, սիրտը, կենտրոնական նյարդային համակարգը, ուղղակի խանգարվում է նրանց արյան մատակարարում, այսինքն զարգանում են ինսուլտներ։ Այսօրվա դրությամբ կորոնավիրուսով վարակված 1739 հոգի նաև թոքաբորբ է։ Շողիկ Գալստյան, Լուրեր։